Հայաստանի ազգային արխիվի պահոցներից դեպի ցուցասրահ առաջին անգամ հանրությանն է ներկայացվում Ջերմուկ քաղաքի մասին բացառիկ բնօրինակ փաստաթղթեր ու լուսանկարներ, որոնք բացահայտում են Ջերմուկ առողջարանի ստեղծման պատմությունը։ Առաջին վաղ փաստաթուղթը դա կարելի է համարել 1944 թվականի փաստաթուղթը, որ ցույց է տալիս ոնց է ստեղծվել Ջերմուկ առողջարանը 4 աշխատակցով 1665 ռուբլի ընդհանուր ֆոնդով։ Առողջարանային քաղաքը ի սկզբանե նախատեսված է եղել երկրորդ աշխարհամարտում վիրավորների հաշմանդամություն ձեռքբերածների համար։ Խորհրդային իշխանությունը նրանց բուժման համար հենց Ջերմուկն էր ընտրել։ Ավելի ուշ 50-ից 60-ականներին Ջերմուկը վերածվում է հանրապետական, հետո միութենական նշանակության առողջարանի։ Առաջին տուրիստական սեզոնի բացումը 1948 թվականի մայիս 13, որտեղ որ սահմանված են ժամկետները հունիսի 1-ից մինչև 1945 թվականի հոկտեմբերի 15, այս ժամանակ արդեն Ջերմուկի ուղղությունը կարելի է ասել որոշել են, ու նաև փաստաթղթերում նշվում է նաև հիվանդությունների տեսակները՝ նյարդային, հենաշարժական, աղեստամոքսային, ընդհանուր հանգստացնող։ Հետազոտություններով ժամանակին պարզել են, որ Ջերմուկի տակ ջրերը ավելի հարուստ տարեր են պարունակում, քան աշխարհում հայտնի Չեխիայի Կարլովի Վարի ջրերը։ Այս փաստն ընդլայնել է Ջերմուկի հնարավորությունները։ Ազգային արխիվում պահպանվող փաստաթղթերից երկու կարևոր փաստաթուղթ են հայտնաբերել, ոնց են դիմում միութենական իշխանություններին եւ ներկայացնում արդյունքներ։ Արդյունքների մեջ հետաքրքիր նյուանս հանքային ջրերի գործարանի մասին գիտենք, բայց որ աղերի գործարան պիտի կառուցվեր, նման նպատակ ա եղել, դրա մասին չգիտենք, հետագայում այդ գործարանը չի կառուցվել, բայց նման միտք էլ ա եղել։ Առողջարանի ստեղծմանը զուգահեռ 1944-ին նաեւ քաղաքի գլխավոր հատակագիծն է մշակվել առողջարանային ու բնակելի գոտիներով, ու միջև 70-ական թվականներ իրականացվել են ենթակառուցվածքների զարգացման ծրագրեր։ Գլածոր առողջարանը նախատեսված վայրից ուրիշ վայրում է կառուցվել, այս հատվածում է, բայց նախկինում նախատեսված է եղել ճանապարհից դեպի աջ հատվածում։ Այստեղ կամուրջ է նախատեսված, որը այս պահին չկա, բայց փոխարեն մեկ ուրիշ կամուրջ կառուցել են, ներկայիս կամուրջը այս հատվածում է։ Ազգային արխիվի ժամանակավոր ցուցասրահում 50-ից ավելի բնագիր փաստաթղթեր նաև լուսանկարներ են ներկայացված, որոնք խորթային տարիներին գաղտնի են պահվել։ Բոլորի աչքից հեռու Ջերմուկի բնակիչ Վազգենի նախաձեռնությամբ ու ազգային արխիվի հետ գործակցությամբ ցուցանմուշները հասանելի են բոլորին։ 70-ական թվականների փաստաթղթերում զարգացման պլանում նշվում է, որ Ջերմուկն այնքան է զարգացել, որ կարիք կա տեղի բնակության համար կառուցել նաև մշակույթի տուն։ Այդ ժամանակաշրջանի համար շատ բացառիկ ճարտարապետական ենթակառուցվածք է ունեցել, մասնավորապես իր մեջ եղել է պտտվող կինոթատրոն, եղել է օլիմպիական ջրավազան, լողավազան 3 հատկահարթակներով։ Հայտնի ու անհայտ շատ այլ փաստեր են Ջերմուկ մի կտոր անցյալից ցուցադրությունում ներկայացված, բաց կլինի մինչև մայիսի 17-ը։ Այցելուները հնարավորություն կունենան դիտելու նաև առողջարանային քաղաքի մասին պատմող վավերագրական ֆիլմ։ Ազգային արխիվում որոշել են շարունակել Հայաստանի քաղաքները բացահայտող ցուցադրությունների շարքը, հերթում Դիլիջանն ու Սևանն են։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։